Ֆուտբոլի եվրոպական չեմպիոնների լիգայում շարունակվում են 1/8 եզրափակիչի առաջին հանդիպումները։ Թուրինի Յուվենտուսն Իսպանիայում հյուրընկալվեց Վիլյարեալին, գրանցվեց ոչ ոքի արդյունք 1-1։ Չեմպիոնների լիգայում նորամուտը ռեկորդային արագ գոլով նշեց իտալական թիմի նորեկ 22-ամյա սերբ հարձակվող Դուշան Վլահովիչը, որը մրցակցի դարպասը գրավեց 32-րդ վայրկյանին։ Չեմպիոնների լիգայում առաջին հանդիպումն անցկացրած ֆուտբոլիստի համար սա ամենաարագ գոլն է մրցաշարի պատմության մեջ։ Նախորդ ռեկորդը պատկանում էր Գերմանիայի հավաքականի կազմում աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Անդրեաս Մյոլերին, որը 1995 թվականին Դորտմունդի Բորուսիայի կազմում գրավել է Յուվենտուսի դարպասը 37-րդ վայրկյանին։ Վիլյարեալը հավասարությունը վերականգնեց 66-րդ րոպեին։ Չեմպիոնների լիգայի գավաթակիրի տիտղոսը պաշտպանող անգլիական Չելսին Լոնդոնում ընդունեց ֆրանսիական Լիլին և հաղթեց 2-0 հաշվով։ 8-րդ րոպեին աչքին կավ գերմանացի կիսապաշտպան Կայ Հավերցը։ 63-րդ րոպեին գերմանացի Թոմաս Տուխելի գլխավորած թիմի առավելությունը կրկնապատկեց ամերիկացի կիսապաշտպան Քրիստիան Պուլիշիչը։ Այս թիմերը պատասխան հանդիպումները կանցկացնեն մարտի 16-ին։ Թուրինի Յուվենտուսի 23-ամյա ամերիկացի կիսապաշտպան Ուեսթոն Մաքենին Վիլյարեալի դեմ Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչի առաջին խաղում ստացել է ձախ ոտնաթաթի 2 ոսկորի կոտրվածք։ Նա մի քանի շաբաթ չի կարողանա դուրս գալ խաղադաշտ։ Ընթացիկ մրցաշրջանում Ուեսթոն Մաքենին Յուվենտուսի հետ մասնակցել է 28 հանդիպման, խփել 4 գոլ։ Իտալական Ռոմայի Պորտուգալացի գլխավոր մարզիչ Ռոզե Մորինյո և նրա օգնական Նունո Սանտուշը ոչ մարզական վարքի համար որակազրկվել են Իտալիայի առաջնության 2 խաղով։ Ֆիս պատրաստության մարզիչ Ստեֆանո Ռապետին որակազրկվել է 1 խաղով, իսկ ակումբի մարզական տնօրեն Տիագո Պինտոն մինչև մարտի 8-ը։ Մորինյոն բաց կթողնի Սպեցիայի և Ատլանտայի դեմ հաջորդ 2 տուրերի հանդիպումները։ Վերոնայի դեմ Իտալիայի առաջնության 26-րդ տուրի հանդիպման ավելացված ժամանակում Մորինյոն կարմիր քարտել ստացել մրցավարությունից դժգոհելու համար։ Նա Թուրինցի մրցավար Լուկա Պայրետոյի հասցեին բղավել էր, թե Յուվենտուսն է գործուղել նրան, ակնարկելով նրա կողմնական լինելը։ Մադրիդի Ռեալի ղեկավարությունը վստահ է, որ ամռանը պայմանագիր կկնքի աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականի 23-ամյա արձակվող Կիլիան Մբապեի հետ, որը մտադիր չէ երկարաձգել համագործակցությունով ֆրանսիական ՊՍԺ-ի հետ։ Փարիզյան ակումբը դեռ շարունակում է հույսեր փայփայել, որ կկարողանա համոզել Մբապեին և կնքել նրա հետ 2 տարվա պայմանագիր։ Ֆրանսիացի ֆուտբոլիստն ամաճար կմիանա արքայական ակումբին։ Ընթացիկ մրցաշրջանում Մբապեն ՊՍԺ-ի հետ բոլոր մրցաշարերում մասնակցել է 33 հանդիպման, խփել 22 գոլ, կատարել 16 գոլային փոխանցում։ Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչի առաջին խաղում ՊՍԺ-ն տանը 1-0 հաշվով հաղթեց Ռեալին Մբապեի գոլի շնորհիվ։ Մադրիդի Ռեալի և Բրազիլիայի հավաքականի նախկին հարձակվող Ռոնալդոն բարձր է գնահատել ֆրանսիական ՊՍԺ-ի և աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականի 23-ամյա հարձակվող Կիլիան Մբապեի որակները։ Մբապեն ունի հրաշալի որակներ, տեխնիկա, արագություն, գոլային հոտառություն։ Եթե համեմատենք նրան և ինձ, այո, Մբապեի խաղն ինձ հիշեցնում է իմ խաղը, ասել է Ռոնալդոն։ Աշխարհի կրկնակի չեմպիոն Ռոնալդոն ֆուտբոլիստի կարիերան ավարտել է 2011-ին։ Այժմ նա իսպանական Վալյադոլիդի և բրազիլական Կրուզեյրոյի սեփականատերն է։ Սպասվում է, որ Մբապեն ամռանը անվճար կմիանա արքայական ակումբին։ Շախմատային The Earth Thinks Masters Online մրցաշարում փետրվարի 22-ին ավարտվեց նախնական փուլը և հայտնի դարձան 100 եզրափակիչի մասնակիցները։ Հայաստանի հավաքականի նախկին առաջատար այժմ ԱՄՆ-ն ներկայացնող Լևոն Արոնյանը նախավերջին տուրում հաղթեց ուզբեկ Նոդիրբեկ Աբդուսատորովին, սակայն վերջին տուրում պարտվեց ռուսաստանցի Անդրեյ Եսիպենկոին և 21 միավորով գրավեց 9-րդ տեղը, ավարտելով պայքարը։ Հաղթանակի համար տրվում էր 3, ոչ ոքի համար 1 միավոր։ Նախնական փուլին մասնակցում էր 16 շախմատիստ։ Պլեյ-օֆ դուրս եկան Նեպոմնյաշչենկո, Գալսենը, Արտեմիևը, Եսիպեկոն, Հանսենը, Դին Լիրենը, Լեկու Անգլիեմը և Գեյմերը։ The Earth Thinks Master Meltwater Championship Tour-ի 9 մրցաշարից առաջինն է։